voce, vedete cosa vuol dire. Կնդրում ենք նաև այս հնարավորությունը ձեռնարկել ոչ թե միայն հարկավորված վիճակով տալ որոշումները, այլ բողոքները, այլ նաև ձեր որոշումը, որովհետև որոշման մեջ արտացոլված են այնպիսի հանգամանքներ, ընդհացակարգ կար, որպեսզի պաշտպանը նաև մասնակցելով դատավարությունը պատրաստ լինի իմանալ, որ գործը քննվում է ոչ թե վերակնության կարգով, այլ վճռաբերության, նաև այնտեղ վերապահում եք կատարել ապաստների ներկայացման, այդ մասին նույնպես պաշտպանը իրազեկված լինի։ Ես Վարդան Պետրոսյանի գործով չեմ ասում, ես ընդհանրապես կասեմ, որպեսի Վարդան Պետրոսյանի գործը չկապեն։ Եթե անձը, որին մեղադրանք է առաջադրվել անզգուշ հանցագործության եւ որին դատապարտել են միջև 5 տարի ազատազրկման 242 հոդվածի 3-րդ մասով եւ ինքը պայմանական ասեմ, միջև համաներումը դատական ակտ է կայացվում, անփոփոխ է թողում առաջացանի դատանի դատավճիռը, իսկ ուժող կողմը բողոքարկում է դատարանը, ինքը շարունակելու է մնալ կալանքի տակ այնքան ժամանակ, համաներումը իր վրա չազդի, միջև վճռաբեկ դատարանը որոշում չկայացնի, իսկ եթե ուժող կողմը պատահաբար մոռանա ինչ-որ մի փաստաթուղթ կցի, այդ ժամկետը կարող է համաներումը հայտարարել հետո տևի 2-3 ամիս, որտեվ ինքը ամեն անգամ մի թուղթ կմոռանա կցի այդ բողոքին եւ այդ ամբաստանյալը ոչ թե Վարդան Պետրոսյանը ընդհանրապես ամբաստանյալը կախվածության մեջ կմնա դուժողի կողմի կամ արտացույց, այսինքն դուժողը կմոռանա թղթեր կցելու, անվերջ վճռաբեկ դատարանը չի կարող այդ գործը քննել եւ անվերջ տես ձգձգվել, այսինքն եթե սխալ թուրտապաշտպանական կողմը այդ վիրտուալ գործով, հա, եւ սպասի համաներման ակտը կայացնելու նոր վերակրիչ դատանի որոշմանը ընդունմանը, ապա դուժող կողմը կարա լուրջ չարաշոմանի, այդ մարդը կմնա անվերջ կալանքի տակ, միջև համաներման ակտը իր վրա տարածվի, դուժողը կարա արեստականորեն ձգձգի այդ պրոցեսը։